գրանցվեցի իմ պրոֆիլով, բացում ենք հաղորդում, նոր հաղորդում օրինակ, հաղորդել դեղի կոմունակի ազդեցության մասին։ Վերջում սեղմում ենք ուղարկել, ուղարկում է դեղերի փորձագիտական կենտրոն։ Վեբրադրսև հավելվածի հայկական տարբերակն առաջինը փորձարկում է առողջապահության նախարարը։ Դեղազգոնության հավելվածում կարելի է օնլայն տեսնել դեղերի մասին ինֆորմացիան, եթե հիվանդի մոտ դեղը կոմունակի ազդեցությունը թողնում, կարելի է նաև հաղորդել։ Ինչպես Արսեն Թորոսյանի գրանցած ինֆորմացիան, արդեն ուղարկվում է դեղերի փորձագիտական կենտրոն։ Մենք ինքներս համաշխարհային լավագույն արտադրողների գործարաններում մոնիտորինգ ենք անցկացնում, այսինքն մեր դեղերի փորձագիտական կենտրոնի աշխատակիցները մեկնում են եվրոպական, ամերիկյան գործարաններ, տեղում ստուգում են արտադրման պայմանները, պրոցեսը ամբողջությամբ, որպեսզի վստահենք, որ այդ դեղերը, մեր երկիր ներկրվող դեղերը բարձր որակի են։ Նաև փորձագիտական կենտրոնը կարող է դեղը հանել վաճառքից, գրանցման փոփոխություններ անել, եթե մարդու ներկայացրած տեղեկությունը ճիշտ լինի։ Եթե քեզ թվում է, որ քո դեղը խմելուց հետո քո մոտ որևէ սիմպտոմ է իհայտ եկել, եւ դա հնարավոր է կապված իր դեղի հետ, դու կարող ես դրա մասին հաղորդել մեր դեղերի փորձագիտական կենտրոն, որը կհետազոտի այդ դեպքը եւ անհրաժեշտության դեպքում օրինակ հնարավոր է, որ դեղը հանվի շրջանառությունից։ Հավելվածը մեր երկրի համար անվճար է, առողջապահության համաշխարհային կազմակերպության ու Մեծ Բրիտանիայի դեղերի գործակալության ծրագիրն է։ Հայաստանը միացել է շատ կարևոր նախաձեռնության եւ մենք շարունակելու ենք աշխատանքը հայ գործընկերների հետ։ Այս հավելվածի միջոցով օրինակ Մեծ Բրիտանիայում պակասել են թղթային հաշվետվությունները եւ մոտ 90% մեր հաղորդագրությունների էլեկտրոնային ենք ստանում, ինչն անհամեմատ հեշտացնում է մեր աշխատանքը։ Դեղի կողմնակի ազդեցության հաղորդումները հնարավոր է եւ քանակը, թե որակը բարելավել այսպիսի հավելվածով, եւ նաեւ դա իրականացվում է իրական ժամանակում։ Հավելվածն անվճար ու հասանելի է բոլորի համար, կարելի է տեսնել նաեւ արգելված դեղերի ցանկը, մյուսների գրառումները դեղերի ազդեցության մասին։ Հավելվածը հասանելի է iOS եւ Android համակարգերի համար։ Լիլիթ Հարսնյան, Էդգար Դավթյան, Լուրեր։